Աշխարում ամեն ինչ ունի սկիզբ եւ վերջ, բայց կան չնչին բացառություններ։ Եթե Աստծուն չհաշվենք, որը ոչ սկիզբ ունի, ոչ վերջ, ապա կա մի հայկական առանձնատկություն, որը ունի սկիզբ, բայց չունի վերջ։ Սա իհարկե պետք է մտցնել աշխարհի հրաշալիքների մեջ եւ հպարտանալ դրանով։ Այն պետք է դարձնել աստվածաբանության եւ այլ գիտությունների ուսումնասիրության առարկա, որովհետեւ դա բնության մի իսկական անոմալիա է, որով կարելի է անվերջ հիանալ։ Հայկական այդ առանձնահատկությունը հայ պաշտոնյաների պաշտոնավարումն է։ Լինում է նշանակման օր, պաշտոնավարումը սկսվում է, բայց դրանից հետո բնագիտական եւ հումանիտար գիտությունների բոլոր օրենքները սկսում են իրար հետևից հերքվել։ Միայն իբր ըստ այդ պաշտոնյայի հետագա պաշտոնավարման։ Առաջին հայացքից կարող է թվալ, որ եթե որևէ պաշտոնյա պատասխանատու է ինչ-որ ոլորտի համար, ապա այդ ոլորտի ձախողումից հետո պաշտոնյան պետք է հրաժարական տա։ Ասենք Խաղաղ ավիացիայի կոմիտեի նախագահը, որը պատասխանատու է Հայաստանի ավիաանվտանգության համար, պետք է հրաժարական տա, երբ հայկական ավիաընկերությունների թռիչքները Եվրոպան արգելում է, բայց նա անգամ հրաժարական չի տալիս, երբ Հայաստանում գրանցված ինքնաթիռներից մեկը գողանում են։ Կարևոր է, որ Հայաստանում փոփոխություններ լինեն մտածելակերպի, որ մենք սովորենք, որ պաշտոնյան անպայման չի լինի, չգիտեմ, շատ մեծահասակ մարդ, փորով, քաչալ, չգիտեմ, կարումպիրը լինի, այսինքն մի քիչ սկսենք սովորել նոր կերպարին։ Հայաստանը իհարկե տարբեր առումներով իռացիոնալ երկիր է, բայց բնության ու բարոյականության բոլոր օրենքներին հակառակ հրաժարական չտալու հատկությունը անկասկած ամենաիռացիոնալն է։ Սա մի հատկանիշ է, որը պետք է անպայման շատ երևացող մի տեղում ընդգծվի, ասենք մեր պետության դրոշի կամ գերբի վրա։ Ուրիշ ոչ մի երկիր չի կարող հպարտանալ իր պաշտոնյաների նման հատկությամբ։ Օրինակ, մի նախարար, որը անվերջ խոսում է հայկական անօթաճու սարքերի արտադրության եւ նույնիսկ արտահանման մասին, չի մտածում հրաժարականի մասին, երբ պարտված պատերազմի ժամանակ ոչ մի հայկական անօթաճու սարք երկինք չի բարձրանում։ Չի մտածում հրաժարականի մասին, երբ միջազգային ռազմատեխնիկական ցուցահանդեսում իբրև թե լոգիստիկ խնդիրների պատճառով ոչ մի ցուցանմուշ չի ներկայացվում։ Չի մտածում հրաժարականի մասին, երբ հայկական ցուցահանդեսը տեղի չի ունենում, եւ վերջում նա սրճարանում ծեծում է իրեն մոտենալ համարձակված լրագրողին, բայց դա էլ հրաժարականի պատճառ չէ։ Ես կատարված դեպքի հետ կապված ներողություն եմ խնդրել ականատեսը եղած քաղաքացիներից, աշխատակիցներից, հիմա նաև ուզում եմ ներողություն խնդրել հանրությունից, ովքեր որ իրենց այս տեսադաշտում լրատվական տեսել են այդ դեպքը։ Իսկ լրագրողից չեք ուզում ներողություն, լրագրողից չեք ուզում ներողություն խնդրել, դա շատ կարևոր է։ Միջևս խոսեմ։ Նաև ցանկանում եմ մեր հանրույթից ներողություն խնդրել, ինչպես նաև լրագրական հանրույթից եւ հենց կոնկրետ փայլակից։ Ընդ որում մենք ապրում ենք մի պետությունում, որտեղ կապ չունի, թե ինչ մեծության սխալ է արել ոլորտի պատասխանատուն։ Կարևորը, որ գերբնական ուժերը բարեհաճ լինեն պաշտոնյայի նկատմամբ։ Օրինակ, ինչ որ մեկը կարող է ջախջախված ճակատի պատասխանատուն լինել, հետո հերոսի կոչում ստանալ ու նոր պաշտոն, բայց 10%-ով պայթող հրթիռների մասին հարցից առաջացած մի անտեղի ծիծաղի պատճառով զրկվել պաշտոնից, ապա կարող է պարզվել, որ իրոք նման հրթիռներ գոյություն չունեն, բայց պաշտոնն այլևս կորսված է, իսկ գերբնական ուժը նույնիսկ դատարանի որոշումները հաշվի չեն առնում։ Ամեն դեպքում ճիշտ է լռելն է։ Մասնակցելու եք դուք կարող լինի։ Ինչու՞։ Ղամած շուտ գցում եք։ Պարմիրզոյան, քանի որ դուք նաև անվտանգության խորհրդի կազմում եք, արդյոք ի վերջո այդ հայտարարությունը ունի Գասպարյանի կողմից եղել է, որ պետք է 4-րդ օրը պատերազմը դադարեցնել, թե ոչ, որովհետև ահ քարտուղարը ասում է նման բան չի։ Լսեցիք, որ ասեցի հարցերը չեմ պատասխանում։ Բայց ես հարց տալու իրավունք ունեմ։ Դուք էլ պարտավորություն ունեք քաղաքացիներին պարտավորել։ Երկրում կարող են լինել այնպիսի թնջուկներ, որոնք հետո կարող են փիլիսոփայական խնդիրների տեսքով դարիդար փոխանցվել սերնդեսերունդ։ Օրինակ, կրյան հաղթում է Ակիլեսին, կամ Սուր 30 գործանիշները սկզբում 100%-ով կատարում են իրենց մարտական առաջադրանքները, հետո պարզվում է, որ պատերազմի ժամանակ թռիչքներ չեն իրականացրել, հետո պարզվում է, որ հրթիռներ չկային, հետո պարզվում է, որ նախապես պահեսներում եղած ինչ-որ հրթիռներ այնուամենայնիվ կրակվել են, բայց ամեն հետաքրքիր այն է, որ այս բոլոր պնդումները չեն հակասում իրար եւ բնականաբար հրաժարականի համար հիմք չեն։ Ուզում եմ միանգամից ասել, որ երկու հայտարարությունների մեջ ոչ մի հակասություն չկա պարզ պատճառով։ Սու-30SM ինքնաթիռները Հայաստան են եկել 2020 թվականի մայիսին եւ այո, իրականացրել են վարժական թռիչքներ եւ օգտագործել են հրթիռներ, որոնք նախկինում Հայաստանում արդեն իսկ Հայաստանի զինանոցում եղած են եղել։
Մենք շատ տարօրինակ ժողովուրդ ենք, անդադ փորձում ենք ինչ-որ ձևով մեր հաստատուն տեղն ունենալ աշխարհում, որ մեզ ճանաչեն, սիրեն, բայց չգիտես ինչու ամենազարմանահրաշ առանձնահատկությունը չենք ներկայացնում աշխարհին, իսկ պատկերացրեք, թե ինչ երջանիկ ու երախտապարտ կլինեին աշխարհի առաջնորդներն ու մանր մունր չինովնիկները, եթե մենք նրանց սովորեցնեինք միշտ ջրի երեսին մնալու արվեստը։ Գևորգ Էմին-Տերյան, Սուր, Անկյուն։